Սամվել Կարապետյանի պարագայում սա սկզբունքորեն այլ իրավիճակ է, որովհետև ես շարունակում եմ պնդել, որ Սամվել Կարապետյանը նորից այս մարդը մեր քաղաքական օպոնենտն է, բայց ես պնդում եմ, որ Սամվել Կարապետյանի նկատմամբ դասական, դասագրքային, քաղաքական հետապնդում է, որովհետև ոչինչ չի ասել, բառացիորեն ոչ մի քայլ ու համենայն դեպս մինչև այս պահը բացի իր հարցազրույցից ուրիշ ոչ մի դետալ չեն ավելացրել, անգամ եթե ավելացներ, իր առաջի կալանքը հաստատապես դա քաղաքական հետապնդում էր, որովհետև եթե կալանքի տանում են մենակ այդ հարցազրույցով, ես կխնդրեմ մեր լսարանին նորից լսել այդ հայտնի հարցազրույցը, որտեղ բառացիորեն ոչինչ չի ասվել։ Ու սա շարունակական բնույթ է ունենալու, որովհետև ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանը իր ձեռքի տակ, քանի որ արժե համակարգերից բացարձակ դուրս է եւ նպատակ ունի վերարտադրվելու, որտեղ իր համար սա լինել չլինելու խնդիր է, իր վրա դրված պարտավորությունները իրականացնելու խնդիր կա եւ ամենակարևորը լինել չլինելու խնդիրն է, այս մարդը ամեն գնալու ընտրությունների եւ բոլոր նրանք, ովքեր որ այտենց, ինչ ասեմ, չեն ընկալում պահի լրջությունը եւ շարունակում են, չգիտեմ, քաղաքականություն խաղալ կամ փորձում են իրենց ուժերը չափել, թե ով ավելի շատ տոկոս կհավաքի ընտրություններին, առանց գիտակցելու, որ լուրջ համախմբում անհրաժեշտ process-ը գեներացնելու համար, այս մարդուն հեռացնելու եւ պետականության նոր հիմքեր դնելու, այս մարդիկ, ինչ ասեմ, շատ ծանր վիճակում են գտնվում եւ իրենք ուղղակի օգնում են Նիկոլ Փաշինյանին վերարտադրվելու